Պարբերաբար անցկացրել ենք յուրաքանչյուր տարի տեղական ինքնակառավարման մարմինների վերապատրաստման դասընթացներ։ Մենք դժգոհ չենք ասեմ հաճախելիությունից ավականների եւ նաեւ ոչ միայն նրանց ներգրավվածությունը, այլ նրանց կողմից ակտիվ մասնակցությունը վերապատրաստման դասընթացներին։ Ծանոթանալով իրանց լիազորությունն ու պարտականությունը, նրանք հասկացան արդեն, որ նրանց իրավունքներն ու պարտականությունները շատ ավելին են, քան թե համայնքի ղեկավարին է։ Դասընթացները անցնում են շատ հետաքրքիր ձևով, իրոք շատ հետաքրքիր, եւ նույնիսկ լինում են բանավեճեր եւ համայնքի ղեկավարների հետ եւ ավականու անդամների հետ, տալիս են բազմաթիվ հարցեր, կարողանում ենք այդ բոլոր հարցերին մենք հնարավորինս պաշտպան ձևով եւ բարձր մակարդակով մատուցենք մեր ավականներին։ Մասնակցելով այս երրորդ վերապատրաստման դասընթացներին, ասեմ, որ տվեց մեծ գիտելիքներ եւ փորձ։ Այս երրորդ դասընթացների ժամանակ քննարկվեցին տեղական ինքնակառավարման մարմինների մասին թեմաները, համայնքների զարգացման ծրագրերը եւ ինչպես նաեւ բյուջեների մասին ծրագրերը, որը շատ կարեւոր էր մեզ համայնքի ավականիներիս համար։ Հուսամ նման վերապատրաստումներ հաճախակի կկազմակերպեմ, որ քանի որ բոլորիս համար, մեզ հենց ավականիներիս համար, ինչու՞ չնայev համայնքի ղեկավարների համար, շատ կարևոր նախապայման է ունենալ կիրթ եւ գրագետ համայնքի ղեկավարներ եւ ավականիներ։ Ի վերապատրաստումները ես շատ եմ կարևորում, որովհետեւ գիտեք, ավականիները հակցնելու չի, որ ընտրվում են այնպիսի մարդիկ, որոնք կարող են միգուցե ինչ-որ գաղափարներ կամ ծրագրեր ունեն, բայց շատ ավելի հեշտ է վերապատրաստված գրագետ մարդու հետ աշխատել եւ արդյունքը ավելի շոշափելի եւ ակնառու է դառնում, երբ որ այդ լուծումներին մասնակցում են ավելի քաղաքագիտ, գրագետ, մասնագետ մարդիկ։ Իսկ այս վերապատրաստումները ցանկացած ավականու ինչ որ բան տալիս է, այդպես չի լինի, որ ասենք ավականին այսօր ինչ որ բան չտարավ իր հետ, հա, մտորումներ, չգիտեմ, նոր ցանկություններ, նորից հանդիպելու, իմ մոտ այդպիսի տպավորություններ, որ իրանք բավականին ակտիվ էին եւ շատ հետաքրքիր անցավ։ Կարծում եմ վերապատրաստումները միշտ պետք է։ Մարսպետանը շատ բարձր մակարդակով կազմակերպելով այս դասընթացները, միանգամյևս փորձել է աջակցել համայնքի ղեկավարներին եւ համայնքային զարգացման ծրագրերը իրականացնող անձանց։ Ծրագրերի մասին խոսել ավելի մանրամասն այսօր հնարավոր չի, բայց համենայն դեպս ֆինանսական ծրագրերի զարգացման, սուբվենցիոն ծրագրերի, բնապահպանական, էկոլոգիական եւ շատ հարցեր բարձրացնելով այս դասընթացների ընթացքում մենք կարողացանք եւս մեկ անգամ ավելացնել մեր գիտելիքները, իմանալով, ավելի տեղյակ լինելով կատարվող բոլոր ծրագրերի իրականացման փուլերին, ընթացներին, գործընթացներին։ Վերապատրաստումը, մարդը ինչքան շատ իմանա, այնքան լավ, ինչքան գիտենք, մեր գիտելիքներն ավելացրեցինք, թարմացրեցինք ավելի։ Մեր դասախոսները բոլորն էլ շատ գրագետ ձևով բացատրեցին ամեն ինչը, շատ լավ է, ինչքան շատ լինեն նման կազմակերպված դասընթացներ, դա օգուտից բացի վնաս չի բերում։ Բոլորն էլ կարևոր թեմաներ են, որը անհրաժեշտ է։ Անհրաժեշտ է նման միջոցառումներ անցկացնելը եւ պատրաստական գալիս են մասնակցելու նման դասընթացներին, որի համար շնորհակալություն եմ այդնում բոլորից։